Նախ գալիվ խոսում է Երևանի եւ Զանգեզուրի մասին, ինչ կարձագանք եք, որովհետեւ բարբերաբար Ալիևը ավելի շատ Ձեզանից եւ Ռոբերտ Քոչարյանից է խոսում, քան օրինակ Նիկոլ Փաշինյանին է արձագանքում։ Այդ արդեն իրենց պրոբլեմն է, ոչ թե մեր։ Իսկ իրենց ցանկությունների հետ կապված ինչ կարող եք ասել։ Իրենց ցանկությունները չեն կարող իրականանալ։ Բանախական չկա մտավախություն, որ իշխանությունը կարող է ուժ գործադրել։ Չէ, ուժ գործադրի։ Ցրել օրինակ այս իշխանությունը գողա որ ցրի։ Ծա, աչու, աչու։ Պարոն նախագահ, ներողություն եմ խնդրում, Նիկոլ Փաշինյանն ասում է, որ միջազգային հանրությունը Երևանին հորդորում է, որպեսզի նշաձող իջեցնեն Արցախի հարցում։ Միջազգային հանրությունը ասելով ում նկատի ունի եւ երբեւե, երբ դուք պաշտոնավարում եք, երբ պաշտոնավարում են հարցրեք, այդ ում նկատի ունի, այդ ով է միջազգային հանրությունը։ Երբ պաշտոնավարում եք, պարոն նախագահ, միջազգային հանրությունից որևէ մեկը Արցախի կարգավիճակի հարցում նշաձող իջեցնելու վերաբերյալ խոսում է։ Ոչ, բայց դու ինֆորմացիա չունես։ 10 տարի միջազգային հանրությունը ասում էր, որ Արցախը պետք է որոշվի։ Մի բան արեք, ուշադրություն մի դարձրեք այդպիսի ասածների վրա։